Ազգային ժողովի հարգարժան նախագահ, փոխնախագահներ, հարգելի պատգամավորներ, սիրելի աշակերտներ, պատիվ ունեմ ձեր հավանությանը ներկայացնելու Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագիրը։ Այն մշակվել է հիմք ընդունելով Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ռազմավարության, Հայաստանի Հանրապետության նախագահի, Հայաստանի Հանրապետական կուսակցության նախընտրական ծրագրի, Հայաստանի Հանրապետության կառավարության 2013 թվականի ծրագրի հիմնական դրույթները, ինչպես նաև խորհրդանական կուսակցությունների ծրագրերում ներկայացված նշված փաստաթղթերի հետ համադրելի գաղափարները։ Ես իմ ելույթում կաշխատեմ շեշտադրել կառավարության ծրագրի հիմնական քաղաքական մոտեցումները, ընդհանուր տրամաբանությունը, շրջադրել առաջիկա 3 տարիների զարգացման մեր մոտեցումները։ Կառավարության անդամներն իրենց ելույթներում ավելի մանրամասը կներկայացնեն իրենց ոլորտի անելիքները, բարեփոխումների օրակարգը, սպասվող արդյունքները։ Ծրագիրը շարունակական է։ Այն հանրապետական կուսակցության կողմից ձևավորված կառավարության ծրագիր է, ապահովելու է արդեն իսկ առկա ռազմավարական ծրագրերի հիմնական միտումները, սակայն ունի նոր ասելիք դրանք իրագործելու մեխանիզմների և գործիքների առումով։ Ես շատ հակիր կմնութագրեի կառավարության ձեր դատի ներկայացող ծրագիրը, ապա այն կանվանեի առաջին հերթին իրատեսական, խստապահանջ և ականջալուր։ Իրատեսական խոստումների և ռեսուրսների գնահատման առումով խստապահանջ հավասար պայմանների և երկակի ստանդարտների բացակայության տեսանկյունից և ականջալուր հանրային մտահոգությունների և քաղաքական ուժերի բարձրացրած բոլոր հարցադրումների քննարկման պատրաստակամությամբ։ Հարկ է, սակայն, այս մոտեցումները չընկալել միակողմանի և պարզունակ կերպով։ Իրատեսականությունը չի նշանակում համակցությունների բացակայություն։ Իրատեսականությունը նշանակում է ռեսուրսների առկայության ստապ գիտակցում։ Միաժամանակ այն նշանակում է կարողությունների լիակատար օգտագործման ճանապարհով առավելագույն արդյունքի ձգտում։ Օրինակ, պաշտպանության ոլորտում մենք չենք կարող հավակնոտ չլինել, հայրենի հողի պաշտպանությունը ոչ լիարժեք ջանքեր չի հանդուրժում։ Կարող եմ վստահեցնել ձեզ, որ առկա ռեսուրսներով առավելագույն արդյունքի հասնելու պաշտպանության ռազմավարական սկզբունքի կիրառումը չի նշանակում սահմանների մասնակի անձեռնամխելություն։ Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի բնակության անվտանգության երաշխավորումը լինելու է ամբողջական և համապարփակ, առանց եթեների։ Ջրամբարների կառուցման խոշորացավալ ծրագիրը, որին ես ավելի մանրամասը կանդրադառնամ քիչ հետո, դժվար է առօրեական համարելը։ Այն միտված է Հայաստանի Հանրապետությունում ջրերի կառավարման ռազմավարական խնդիրների լուծմանը և ունի հեռու գնացող ազդեցություն թե մեր հարևանների հետ հարաբերություններում, թե Սևանի և Արայծան դաշտավայրի բնապահպանական խնդիրների լուծման, թե մարզերում տնտեսական զարգացման, թե գյուղացու հայրենի հողի հետ կապը ամրապնդելու կենսական խնդրի վրա։ Այն պահանջելու է բազմամիլիարդանոց ներդրումներ, բանակցություններ տարբեր գործընկերների, մանրակրկիտ աշխատանք համայնքների և այլ շահառուների հետ, բարձրորակ շինարարական աշխատանքների հետևական իրականացում։ Հեշտ չի լինելու, բայց անպայմանորեն լինելու է և իր ազդեցությունը գյուղում լինելու է էական, լինելու է զգալի շատերի համար։ Մարդիկ փոփոխություն են զգալու։ Խստապահանջությունը չի նշանակում անտարբերություն։ Երբ պայմանները նույն են բոլորի համար, դրանք չեն կարող պատժիր լինել։ Ես երբեք կողմ չեմ եղել պատժելուն, միշտ կարևորել եմ դրական խրախուսումը։ Կառավարությունը պատրաստ է աջակցել ցանկացած գործարարի, խթանել ցանկացած նորամուծություն, օգնության ձեռք մեկնել դրա կարիք ունեցող ցանկացած քաղաքացու, սակայն բաց, թափանցիկ և հրապարակային ձևով։ Եթե տնտեսական աճի, աշխատատեղերի ավելացման համար անհրաժեշտ լինեն հարկային արտոնություններ կամ դրամաշնորներ, ապա դրանք անպայման կլինեն, բայց կլինեն հրապարակային, օրենքի ուժով և օրենքի սահմաններում։ Որպես այդպիսի քայլ, օրինակ, կառավարությունը նախատեսում է սահմանի վրա ավելացած արժեքի հարկի գանձումը փուլ առ փուլ վերացնելու համատեքստում հիմնական միջոցների և հումքի ներմուծման դեպքում ավելացված արժեքի հարկի գումարների վճարման հետազգման շեմի աստիճանական իջեցում։
Հաճախ նույն կանոնների կիրառումը բոլորի համար դժվար է, քանի որ կան կիրառական եւ օրենսդրական անհստակություններ։ Կառավարությունը հաստատակամ է բոլոր նման դեպքերում իրավիճակը պարզեցնելու եւ խստապահանջությունը բոլորի համար ընկալելի պայմաններում կիրառելու հարցում։ Փոքր եւ միջին ձեռնարկությունների համար, օրինակ, կհստակեցվի այդ ձեռնարկությունների կարգավիճակը, որից դուք կիրառվեն տարբեր աջակցման մեխանիզմներ բոլորի համար հստակ եւ հասկանալի պայմաններով։ Ականջալուր լինելը չի նշանակում սեփական քաղաքական գծի բացակայություն կամ բոլոր առաջարկների անվերապահ ընդունում։ Կարող եմ փաստել, որ կառավարությունը ծրագրում ներառել է գաղափարներ ազգային ժողովում ներկայացված բոլոր քաղաքական ուժերի, հանրության տարբեր ներկայացուցիչների առաջարկներից, սակայն դրանք տեղավորվել է հասարակության զարգացման իր պատկերացման մեջ, ներկայացրել է որպես իր կողմից կիսվող գաղափար։ Կան առաջարկներ, որոնք եթե անգամ ներառված չեն այստեղ, ապա ես արդեն հանձնարարել եմ, որ դրանք ուսումնասիրվեն եւ ներկայացվեն շագրգիր քննարկման։ Օրինակ, տարբեր քաղաքական ուժեր վերջերս շատ են խոսում հակամենաշնորհային օրենսդրության անհրաժեշտության մասին։ Այժմ տնտեսական մրցակցության պաշտպանության օրենսդրությունը հենված է ոչ թե մենաշնորհների սահմանափակման, այլ գիրիշխող դիրքի չարաշահման դեմ պայքարելուն։ Օրենսդրության նմանօրինակ փոփոխությունը պետք է քննարկել թե միջազգային փորձի, թե դրա կիրառման իրատեսականության, թե արկա կարողությունների տեսակետից։ Արդեն մինչև տարվա վերջ մենք կունենանք վերլուծություն, որն հնարավորություն կտա այս ոլորտում ճիշտ որոշումներ ընդունել։ Ճանապարհային երթևեկության խնդիրները կամ ավելի ճիշտ դրանց խախտումների համար վարչական տուգանքների խնդիրները հիմա բոլորի շուրթերին են։ Ինչպես տեղյակ եք, կառավարությունն արդեն ստեղծել է հանձնաժողով, որն առաջարկությունները պետք է նախապատրաստի տուգանքների չափի եւ զանցանքի վտանգավորության համաչափությունը ապահովելու վերաբերյալ։ Սակայն կարծում եմ, որ այստեղ հարկ է նաև քննարկել պետություն մասնավոր համագործակցության ձևաչափը, եւ այս դրույթը եւս արտացոլված է մեր ծրագրում։ Բազմաթիվ են գաղափարները, որոնք չեն կարող իրականացնել ֆինանսական ռեսուրսների անբավարարության պատճառով։ Մենք չունենք կախարդական փայտիկ, որ մեկ ակնթարթում հնարավորություն տա, ասենք, էյապես ավելացնել կրթության կամ առողջապահության ծախսերը, բայց մենք ունենք պատրաստակամություն քննարկել եւ փորձարկել ցանկացած ողջամիտ առաջարկ։ Օրինակ, մարզերում արդյունաբերական գոտիներ ստեղծելու առաջարկը խոստումնալից է։ Մենք ի վիճակի չենք դա ամբողջ հանրապետությունում անմիջապես իրագործելու, սակայն պատրաստ ենք փորձարկելու եւ հասկանալու գաղափարի կենսունակությունը։ Կան առաջարկներ, որոնք տեսականորեն ընդունելի են, սակայն մեր իրականության պայմաններում իրագործելի չեն։ Օրինակ, կա առաջարկ, որպիսի բոլոր անկախ հանձնաժողովների եւ վերահսկիչ կառույցների ղեկավարների թեկնածությունները առաջադրվեն ընդդիմության կողմից։ Միգուցե նման գաղափարն աշխատի արդեն կայացած կուսակցական համակարգով երկրներում, սակայն երբ մենք ունենք խորհրդանական ուժեր, որոնք առաջնորդվում են ինչքան վատ, այնքան լավ սկզբունքով, որոնք պատրաստ են մերժել համագործակցության ցանկացած առիթ, ես խիստ կասկածում եմ, որ նման առաջարկը Հայաստանում կիրառելը կբերի առաջընթացի։ Ընդհակառակը, որոշ ուժերի կողմից քարոզվող անհանդուրժողականության պայմաններում այն կարող է ավելացնել հասարակության բևեռացվածությունը։ Կան գաղափարներ, որոնք ամբողջաճյու են եւ չունեն երկարաժամկետ հեռանկար։ Օրինակ, կենսաթոշակային բարեփոխումների անհապաղ կասեցումը։ Ես իմ դիրքորոշումն արդեն արտահայտել եմ, կենսաթոշակային բարեփոխումները մեր երկրում անհրաժեշտ են եւ դրանք անպայման ունենալու են պարտադիր բաղադրիչ, սակայն մենք պարտավոր ենք բարեփոխումների այնպիսի ուղի գտնել, որը շահավետ կլինի բոլորի համար եւ կխթանի մարդկանց մասնակցությունը այդ գործընթացին։ Այն պետք է լինի պարտադիր, բայց ոչ պարտադրված, եւ մենք ամեն օր աշխատում ենք այդ լուծումը ձևավորելու ուղղությամբ եւ շուտով ներկայացնելու ենք ձեր դատին։ Կրկնեմ եւս մեկ անգամ այն սկզբունքները, որոնց շուրջ կառուցվել է ծրագիրը. իրատեսական, սակայն հավակնոտ, խստապահանջ, սակայն ոչ անտարբեր եւ ականջալուր, սակայն իր քաղաքական գծին հետամուտ։ Այս խորապատկերում էլ շարադրեմ ծրագրի մի քանի առանցքային դրույթներ, որոնց վրա կուզեի հրավիրել ձեր ուշադրությունը։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը իր գործունեության գերակայությունն է հրճակում
Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, նրա ազատության երաշխավորումը, անվտանգության և բարեկեցության բարձրացման ապահովումը։ Քաղաքացին է մեր ուշադրության կենտրոնը և մտահոգությունների առարկան, նրա բարեկեցությունը մեր նպատակը։ Մենք անելու ենք ամեն ինչ, որպեսզի պայքարենք աղքատության և արտագաղթի չարիքների դեմ։ Թե աղքատությունը և թե արտագաղթ ունեն բազմաթիվ պատճառներ, և մեկ հարվածով կամ մեկ գործիքով դրանք անհնար է վերացնել։ Սակայն դրանց դեմ պայքարի թիվ մեկ միջոց աշխատանքն է, և կառավարության ջանքերն առավելապես ուղղվելու են Հայաստանի Հանրապետության քաղաքացու ստեղծագործ աշխատանքով իր հայրենիքում իր ապագան կերտելուն։ Հայրենիքը դառնալու է ապահով հանգրվան և սեփական կարողությունների, բազմապիսի երկրներում և ոլորտներում կուտակած փորձի և գիտելիքների առավելագույնս դրսևորման հնարավորության երկիր, յուրաքանչյուր հայի համար։ Յուրաքանչյուր հայ, որ երկրից էլ որ լինի, պետք է իմանա, որ Հայաստանում առկային գործարար հնարավորություններ, որոնցից կարելի է օգտվել, և բոլորը պետք է իմանան, որ զորբայությամբ կամ իշխանական լծակների օգնությամբ մեր երկրում ոչ ոք, կրկնում եմ, ոչ ոք չի կարող յուրացնել ուրիշի ունեցվածքը կամ բիզնեսը։ Ես ամենայն վճռականությամբ պայքարելու եմ նման արատավոր երևույթների դեմ։ Հայաստանի Հանրապետությունը պետք է դառնա արժանավայել կյանքով ապրելու հնարավորությունների երկիր յուրաքանչյուրի համար։ Կարողությունների նման դրսևորման հնարավորություն կարող են ձեռնել միայն հավասար հնարավորություններ և իրական մրցակցություն ապահովող միջավայրը։ Միայն այսպիսի հասարակությունն է, որ հնարավորություն կտա Հայաստանի Հանրապետության քաղաքացու մոտ արմատավորելու հավատն երկրում վաղվա օրվա նկատմամբ հպարտության զգացում հայրենիքի նկատմամբ։ Միայն հասարակության կողմից արդարացին կալող տնտեսական համակարգն է ունակ ապահովելու ներդրումների աճ, ապագայի նկատմամբ հավատով լեցուն համարձակ կառուցողական քայլերի նախաձեռնում։ Նման տնտեսական միջավայրի հրամայականը կառավարությունը պետք է իրագործի, թե երկարաժամկետ հեռանկարում, սահմանադրական բարեփոխումների միջոցով, աջակցելով բնականոն քաղաքական փոփոխությունների պայմաններում կայուն տնտեսական միջավայրի պահպանմանը, թե ամիջապես տնտեսական միջավայրի առկա հեղաթյուրիմների դեմ կտրուկ և հետևական քայլեր ձեռնարկելու միջոցով։ Ստվերը բոլորիս թշնամին է, և պայքարը ստվերի դեմ լինելու է անողոք, անաչար և հետևողական։ Փաստաթղթավորումը պետք է պարտադիր լինի բոլորի համար, անխտիր։ Ուզում եմ ևս մեկ անգամ հայտարարել, ամեն ոք բարեփոխումները պետք է սկսի իրենից, առավել խստապահանջ եմ լինելու իմ մերձավորների նկատմամբ և պահանջելու եմ նույնը կառավարության բոլոր անդամներից։ Հարկեր հնարավորություն աճելու է, և մենք ավելի շատ ռեսուրսներ ենք տնօրինելու, սակայն սա լինելու է ոչ մեխանիկորեն, ոչ բարձրացող հարկային դրույքաչափերի հաշվին, ցուցանիշն աճելու է ստվերային շրջանառության կրճատմանը համահունչ։ Մենք պետք է ապահովենք, որ Հայաստանի Հանրապետության տնտեսությունը բաց լինի թե հայրենական և թե օտար ներդրողների համար։ Օտար երկրա հայտի ընկերությունների ներգրավումը Հայաստան լինելու է մեր առաջնահերթություններից։ Այս ջանքերը ոչ միայն նպաստելու են հայրենի տնտեսության արտանման ներուժի ավելացմանը, իհարկե օտարերկրյա գործընկերների ավանդական շուկաների օգտագործման, այլև պարզ և հստակ ազդանշան բոլորի համար Հայաստանում տնտեսական ազատ և մրցունակ միջավայրի վերաբերյալ։ Բարեկեցիկ Հայաստան կառուցելու համար ազատ և մրցունակ միջավայրի առկայությունը անհրաժեշտ է, սակայն դեռևս բավարար չէ։ Կառավարությունը պետք է աջակցի գործարարին, իր գործիքներով լինի անգամ մեկ աշխատատեղ ստեղծող, մեկ նմուշ նոր արտադրանք տվող քաղաքացու կողքին, ապահովին նրա համար գործարարությամբ զբաղվելու հավասար և բարենպաստ պայմաններ։ Հեռանկարային բիզնես ծրագրերի մատչելի ռեսուրսներ ապահովելու համար կառավարությունը կնախաձեռնի համահայկական ներդրումային հիմնադրամի ստեղծումը, որը կգործի համադրելի կառույցների լավագույն օրինակով։ Իշխանությունների և հասարակության համատեղ ջանքերով ձեռք բերող տնտեսական աճը հնարավորություն կտա ձեռնամուխ լինելու Հայաստանի Հանրապետությունում առկա սոցիալական հիմնախնդիրների
լուծմանը։ Ինչպես արդեն նշեցի, սոցիալական հիմնարարների շարքում առանձնանում են տնտեսական աճի հետ ամիջականորեն շահկապված նոր աշխատատեղերի ստեղծումը։ Միայն կայուն աշխատանքն է, որ հնարավորություն կտա Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին լիովին իրացնելու իրենց սոցիալական իրավունքներն ու երաշխիքները, որոնց շարքում հարկ է նշել արժանապատիվ վարձատրությունը։ Բարեկեցիկ կյանք ապահով վաստակ ունենալու համար Հայաստանի Հանրապետության կառավարությունն ապահովելու է աշխատավարձերի համակարգված աճ։ Այս աճը լինելու է հետևողական և համաչափ, միտված առկա աշխատատեղերը պահպանելուն և նորերի ստեղծումը խթանելուն։ Պետական համակարգի աշխատավարձերի համակարգված և հետևողական աճին զուգահեռ կառավարությունը ջանքեր կգործադրի տնտեսության մասնավոր հատվածում ևս աշխատավարձերի աճ ապահովելու համար, թե նվազագույն աշխատավարձի աշնական բարձրացման, թե անհրաժեշտ տնտեսական ենթակառուցվածքների ստեղծման և պահպանման միջոցով։ Մասնավորապես, նվազագույն աշխատավարձը 3 տարիների ընթացքում աստիճանաբար կհասցվի 65,000 դրամի և դրան զուգահեռ հանրային հատվածում կսկսեն գործել միասնական աշխատավարձային կառուցակարգերը։ Կառավարության այս միջոցառումները չեն տարածվելու միայն պետական կազմակերպությունների և խոշոր ընկերությունների վրա։ Մենք ամեն ջանք գործադրելու ենք անհատ ձեռներեցների և գյուղացիների տնտեսական պայմանների անշեղ բարելավման միջոցով նրանց եկամուտների շարունակական աճ ապահովելու համար։ Այս առումով կարևոր են լինելու փոքր և միջին բիզնեսի կարգավիճակի հստակեցման և գործիքների ամբողջ զինանոցով հարկային արտոնություններից մինչև պարզեցված վարչարարություն, նրանց գործուն աջակցություն ցուցաբերելու հետևողական ջանքերը։ Ուզում եմ հատկապես շեշտել գյուղի և գյուղացու կյանքի բարելավման խնդիրը։ Անելու ենք հնարավորը, որ հողի հետ ամեն օր աշխատող, անգամ ամենահեռավոր գյուղի բնակիչը զգա, որ ինքը Հայաստանի Հանրապետության կառավարության ուշադրության ներքո գտնվող Հայաստանի Հանրապետության քաղաքացին է։ Գյուղում ավելացնելու ենք աջակցությունը, ամրապնդելու ենք կարողությունները, ավելացնելու ենք թե արկա գործիքներով գյուղացական տնտեսությունների աջակցության ծավալները, պառատանույց սերմացում, վառելիք, վարկավորման սուբսիդիաներ, թե գործարկելու ենք նոր մեխանիզմներ, սուբսիդիաներ, դրամաշնորներ։ Չենք մոռանալու նաև սոցիալական բաղադրիչի մասին։ Գյուղում թե քաղաքում սոցիալական ծառայությունները պետք է լինեն հասանելի և հասցեական։ Օրինակ, ապահովելու ենք մինչև 2 տարեկան երեխաների խնամքի նպաստի, ծննդյան միան նվանք և ժամանակավոր անաշխատունակության նպաստների համակարգերի ներդաշնակ զարգացում, դրանք դարձնելով առավել նպատակային և հասցեական։ Շարունակել ենք ուշադրության կենտրոնում պահել հայրենական մեծ պատերազմի վետերաններին և արցախյան պատերազմի ազատամարտիկների աջակցման խնդիրը։ Կրթության և առողջապահության ծառայությունները ևս պետք է լինեն հասանելի և մաչելի։ Որակյալ ծառայություններ ստանալու համար քաղաքացին չպետք է հասնի Երևան։ Մասնավորապես, ամբողջ հանրապետությունում կրթության որակի ապահովման համար վերանայվելու են հանրակրթության ծրագրերը, չափորոշիչները, դասագրքերը ներդրվելու են ուսուցիչների շարունակական վերապատրաստման միջազգային ծրագրեր։ Առողջապահության ոլորտում շարունակելու ենք մարզային բժշկական հաստատությունները վերանորոգելու, վերակառուցելու և վերազինելու ծրագրերի իրականացումը հանրապետության ամբողջ տարածքում հասանելի դարձնելով ժամանակակից բժշկական ծառայությունները։ Մեծ ուշադրություն ենք դարձնելու ենթակառուցվածքներին։ Մասնավորապես, ուզում եմ ևս առավել մանրամասը խոսել ջրամբարաշինության մասին, որը առարկայական կլինի հանրապետության մարզերում գյուղատեսական կենսունակությունը լրջորեն բարելավելու ուղղությամբ, իսկ մնացածների վերաբերյալ միայն կնշեմ ընդհանուր ուղենիշները։ 2014-2017 թվականների ընթացքում կսկսվեն 4 կարևորագույն կապսի, վեդու, եղվարդի և մաստարայի ջրամբարների նախագծման և շինարարության համակարգված աշխատանքները։ Ծրագրի իրականացման համար կպահանջվի շուրջ 250 ամերիկյան դոլարի կապիտալ ներդրումներ, որը հնարավորություն կտա կուտակել նվազագույնը 145 միլիոն խորանարդ մետր, իսկ առավելագույնը 180 միլիոն խորանարդ մետր ջուր։
Ջրի ռազմավարական պաշարների այս մակարդակի անբարումը հնարավորություն կտա կայունացնել ոռոգման գործընթացը Հանրապետության տարածքի զգալի մասում։ Այս ծրագրերը հնարավորություն կտան ոչ միայն թեթևացնելու Սևանի բերը, կարգավորելու Արեծան դաշտավայրի ջրավազանային խնդիրները, այլև զգալիորեն բարելավելու հողագործական աշխատանքների արդյունավետությունը։ Համակցելով այս ծրագիրը գյուղատեսական սուբսիդավորման ավելացվող ծավալների հետ, կառավարությունը պայմաններ կստեղծի գյուղատեսությամբ զբաղվող մեր քաղաքացիների եկամուտների շարունակական աճի համար։ Տնտեսական այլ ենթակառուցվածքները ևս մնալու են կառավարության ուշադրության կենտրոնում։ Մասնավորապես 2015-2017 թվականներին նախատեսում են հետևյալ ներդրումները. ոռոգման ոլորտում առանց ջրամբարների մոտ 32 միլիարդ դրամի ներդրում, ճանապարհաշինության ոլորտում 138 միլիարդ ներդրում, դպրոցաշինության ոլորտում 25 միլիարդ, մարզական օբյեկտների հիմնանորոգման համար 2 միլիարդ, հուշարձանների հիմնանորոգման համար 1 միլիարդ դրամ։ Տնտեսական ենթակառուցվածքների ստեղծումն ու պահպանումը, զուգակցելով տնտեսավորողների համար հավասար պայմանների ստեղծմամբ, հնարավորություն կտա Հայաստանի Հանրապետությանը 2014-2017 թվականներին ընդլայնելու տնտեսության ներքին ռեսուրսների վրա հիմնված արտահանման տնտեսական ներուժը, տնտեսությունն ամրապնդելու կազմման փուլում և ստեղծելու նախադրյալներ հետագա ավելի համարձակ և բեկումնային աճի համար։ Ամփոփելով, կցանկանայի ևս մեկ անգամ շեշտել ծրագրի սկզբունքները՝ իրատեսական, խստապահանջ և ականջալուր։ Նման ծրագիր կառավարությունը կարող է իրականացնել միայն հասարակության և բոլոր քաղաքացիների ուժերի աջակցության, քաղաքական ուժերի աջակցության, համագործակցության և մշտական մոնիտորինգի ներքո։ Կառավարությունը խոստանում է անվերապահ նվիրվածություն և ամնացորդ ջանքեր ծրագրի իրականացման համար և ակնկալում հասարակության աջակցությունը մեր ընդհանուր խնդիրների համատեղ լուծման համար։ Շնորհակալ եմ։